Ավետիք Իսահակյան, կտակ բանաստեղծությունը, սիրում մանգիկ, ես գնում եմ, դու գալիս ես ես աշխարհ, ճշմարիտն ես փորձով գիտեմ, և իմ խոսքը մի մոռնար, կյանքն է ամբի փախչող ստվեր, միշտ վարգյանն է իրական, բախտի կրանը կամքն է թեև, բայց դիպվածն է տիրական. Զգացմունքն է գերիշխան, խելքը նրա լոկ ծառան, բայց դու խելքդ վրատ պահիր, ինչպես պողպատ, կուր վահան. Մի հավատաստվերներին, հենվիր միայն քեզ վրա, ադելու չապ սիրիր մարդկանց, բայց լավություն միշտ արա. Իսկ լայն օրում թե ընկերներ և բարեկամ ճանաչիր, իսկ նեղորում ընկերների ոչ որոնիր ոչ կանչիր. Խաղերով լի այս աշխարում, խաղդ եթե տանուլ տաս, զվարդ եղիր և այդպիսով բախտի վրագը խնդաս. Անվախ ու վեղ ղեգը դվարե, անծանոթին դեմդեմի, անզղճալի առաջ գնա, ինչ որ լինի թող լինի. Լսիր տղաս, ինձ կթաղես, անհայտ մի տեղ աննշան, որ չիմանան մարդիկ, չգան, շիրմիս քարը գողանան. Որտեղ սիրունքին կտեսնեմ, կնորանան դարդերս, ու երբ անուշ երկ կլսեմ, կխորանան դարդերս. Սաման չունին, դարման չունին, դաթար չունին, չունին վերջ, ախ ծով են խորը, սարեն ծանր, իմ դարդերս, դարդերս. Զար հույսերով, ամահ սիրով, ես քեզ խորունք սիրեցի, աստղու երգինք, սերս ու սիրդս, ոտների տակ փռեցի. Սեր չտվիր, ու աշխարհեն սիրդս կդրավ, Շուշան ջան, ախ զմրուխտ է, ախ զմրուխտ է, իմ հույսերս, իմ սերս. Կարոտ կեցա կնոջ սիրուն, սրդի ոսկի արևին, փափակ կեցա մութ սարերին, բաշը փրփրոտ նժույքին. Կյանքս անցավ թևերս թափ, սիրդս կոդրած սազի պես, ախ մահվան պես, սև մահվան պես, իմ դարդերս, դարդերս. Լավ, ես պարծանք։